եթե ինչ-որ բան նորից տրվի, այդ ամեն ինչը կարելի է հետ վերցնել, նույն Արցախը միանշանակ հնարավոր է հետ վերցնել, այսինքն այդ ամեն ինչը նորից Նիկոլի տված վնասները իրենք այնպես չեն, որ անդառնալի են, որովհետև անդառնալի միայն մարդկային կյանքերն են։ Այս պարագայում Փաշինյանը և իր խմբավորումը կասեր, «Ա, դուք պատերազմ եք ուզում, դուք ուզում եք, որ էսկալացիա լինի, ուրիշ երեխաների հաշվին, հա՞։ Իմ հաշվին, իմ երեխաների հաշվին ես այո գնալու եմ դրան։ Որովհետև նման հռետորաբանությամբ են մարդկությանը Այո, ես գնալու եմ Նիկոլ Փաշինյանի երեխային էլ իսկապես հետս տանելու եմ։ Առաջինն էլ իրեն եմ տանելու։ Այսինքն, այստեղ տեսեք, եթե նույն Նիկոլ Փաշինյանի տրամաբանությամբ մենք որոշեինք շարունակեինք, այսօր չէր լինի Ամերիկա պետությունը, այսօր չէր լինի Ռուսաստան պետությունը, չէր լինի մեր հարևան Իրանը, եթե խնդիրը դրա մեջ է։ Իսկ լավ, ինչ եմ անելու, ես գնալու եմ իմ երեխաներին ուղղակի հանձնելու եմ, ասեմ, տարեք ինչ ուզում եք հետները արեք։